Անգլիական ժողովրդական հեքիաթներ։ Ճուտիկ մուտիկը։ Մի օր, երբ ճուտիկ մուտիկը անտառ էր գնացել, ծառից մի կաղին ընկավ նրա խեղճ ու կրակ ու անմազ գլխին։ «Վայ ինձ», մտածեց ճուտիկ մուտիկը, «վայ, երկինքը փուլ է գալիս, վազեմ հայտնեմ թագավորին»։ Նա ետ շրջվեց, որ վազի, մեկ էլ տեսավ Հավիկ Մավիկին։ «Վայ, Հավիկ Մավիկ, ուր ես գնում»։ հարցրեց նա։ «Գնում եմ անտառ», ասաց Հավիկ Մավիկը։ Այն ժամանակ ճուտիկ մուտիկն ասաց. «Վայ, Հավիկ Մավիկ, չգնաս անտառ, ես հենց նոր այնտեղ էի ու մեկ էլ տեսնեմ երկինքը փուլ է գալիս, խեղճ ու կրակ ու անմազ գլխիս, իսկ հիմա վազում եմ թագավորի մոտ պատմեմ այդ մասին»։ «Ես էլ գամ քեզ հետ», ասաց Հավիկ Մավիկը։ «Իհարկե», ասաց ճուտիկ մուտիկը։ Նրանք շրջվեցին ու վազեցին թագավորի մոտ, պատմելու, որ երկինքը փուլ է գալիս։ Նոր էին շարժվել, երբ հանդիպեցին Աքլոր Մաքլորին։ «Վայ, Աքլոր Մաքլոր, ուր ես գնում», հարցրեց Հավիկ Մավիկը։ «Գնում եմ անտառ», պատասխանեց Աքլոր Մաքլորը։ Այդ ժամանակ Հավիկ Մավիկն ասաց. «Վայ, Աքլոր Մաքլոր, չգնաս անտառ, որովհետև ճուտիկ մուտիկը հենց նոր այնտեղ է եղել և երկինքը փուլ է եկել նրա խեղճ ու կրակ ու անմազ գլխին, և մենք հիմա գնում ենք թագավորի մոտ պատմելու այդ մասին»։ «Ես էլ գամ ձեզ հետ», հարցրեց Աքլոր Մաքլորը։ «Իհարկե արի», ասացին ճուտիկ մուտիկն ու Հավիկ Մավիկը։ Աքլոր Մաքլորն էլ միացավ ճուտիկ մուտիկին, Հավիկ Մավիկին ու նրանք երեքով գնացին թագավորի մոտ պատմելու, որ երկինքը փուլ է գալիս։ Նոր էին շարժվել, երբ հանդիպեցին Բադիկ Մայրիկին։ «Վայ, Բադիկ Մայրիկ, ուր ես գնում», հարցրեց Աքլոր Մաքլորը։ «Գնում եմ անտառ», պատասխանեց նա։ Այդ ժամանակ Աքլոր Մաքլորն ասաց. «Վայ, Բադիկ Մայրիկ, չգնաս, որովհետև ճուտիկ մուտիկը հենց նոր այնտեղ է եղել և երկինքը փուլ է եկել նրա խեղճ ու կրակ ու անմազ գլխին, և հիմա մենք գնում ենք թագավորի մոտ պատմելու այդ մասին»։ «Ես էլ գամ ձեզ հետ», հարցրեց Բադիկ Մայրիկը։ «Իհարկե արի», ասացին ճուտիկ մուտիկը, Հավիկ Մավիկն ու Աքլոր Մաքլորը։ Բադիկ Մայրիկն էլ միացավ ճուտիկ մուտիկին, Հավիկ Մավիկին ու Աքլոր Մաքլորին, և նրանք չորսով գնացին թագավորի մոտ պատմելու, որ երկինքը փուլ է գալիս։ Նոր էին շարժվել, երբ հանդիպեցին Բադիկ հայրիկին։ «Վայ, Բադիկ հայրիկ, ուր ես գնում», հարցրեց Բադիկ Մայրիկը։ «Գնում եմ անտառ», պատասխանեց նա։ Այն ժամանակ Բադիկ Մայրիկն ասաց. «Վայ, Բադիկ հայրիկ, չգնաս անտառ, որովհետև ճուտիկ մուտիկը հենց նոր այնտեղ է եղել և երկինքը փուլ է եկել նրա խեղճ ու կրակ ու անմազ գլխին, մենք էլ հիմա վազում ենք թագավորի մոտ պատմելու այդ մասին»։ «Ես էլ գամ ձեզ հետ», հարցրեց Բադիկ հայրիկը։ «Իհարկե արի», պատասխանեցին ճուտիկ մուտիկը, Հավիկ Մավիկը, Աքլոր Մաքլորն ու Բադիկ Մայրիկը։ Բադիկ հայրիկն էլ միացավ ճուտիկ մուտիկին, Հավիկ Մավիկին, Աքլոր Մաքլորին, Բադիկ Մայրիկին ու նրանք 5-ով գնացին թագավորի մոտ պատմելու, որ երկինքը փուլ է գալիս։ Նոր էին շարժվել, երբ հանդիպեցին Սագիկ Մայրիկին։ «Վայ, Սագիկ Մայրիկ, ուր ես գնում», հարցրեց Բադիկ հայրիկը։ «Գնում եմ անտառ», պատասխանեց նա։ Այն ժամանակ Բադիկ հայրիկն ասաց. «Վայ, Սագիկ Մայրիկ, չգնաս անտառ, որովհետև ճուտիկ մուտիկը հենց նոր այնտեղ է եղել և երկինքը փուլ է եկել նրա խեղճ ու կրակ ու անմազ գլխին, մենք էլ հիմա վազում ենք թագավորի մոտ պատմելու այդ մասին»։ «Ես էլ գամ ձեզ հետ», հարցրեց Սագիկ Մայրիկը։ «Իհարկե արի»,
պատասխանեցին ճուտիկ մուտիկը, հավիկ մավիկը, աքլոր մաքլորը, բադիկ մայրիկն ու բադիկ հայրիկը։ Սագիկ մայրիկն էլ միացավ ճուտիկ մուտիկին, հավիկ մավիկին, աքլոր մաքլորին, բադիկ մայրիկին, բադիկ հայրիկին ու նրանք 6-ով գնացին թագավորի մոտ պատմելու, որ երկինքը փուլ է գալիս։ Նոր էին շարժվել, երբ հանդիպեցին Սագիկ հայրիկին։ Վայ, Սագիկ հայրիկ, ուր ես գնում, հարցրեց Սագիկ մայրիկը։ Գնում եմ անտառ, պատասխանեց Սագիկ հայրիկը։ Վայ, Սագիկ հայրիկ, չգնաս անտառ, որովհետև ճուտիկ մուտիկը հենց նոր անտառում է եղել եւ երկինքը փուլ է եկել նրա խեղճ ու կրակ ու անմազ գլխին, եւ մենք հիմա բոլորով գնում ենք թագավորի մոտ պատմելու այդ մասին։ Ես էլ կամ ձեզ հետ, հարցրեց Սագիկ հայրիկը։ Իհարկե արի, պատասխանեցին ճուտիկ մուտիկը, հավիկ մավիկը, աքլոր մաքլորը, բադիկ մայրիկը, բադիկ հայրիկն ու Սագիկ մայրիկը։ Սագիկ հայրիկն էլ միացավ ճուտիկ մուտիկին, հավիկ մավիկին, աքլոր մաքլորին, բադիկ մայրիկին, բադիկ հայրիկին, Սագիկ մայրիկին ու նրանք 7-ով գնացին թագավորի մոտ պատմելու, որ երկինքը փուլ է գալիս։ Նոր էին շարժվել, երբ հանդիպեցին հնդուհավ մնդուհավին։ Վայ, հնդուհավ մնդուհավ, ուր ես գնում, հարցրեց Սագիկ հայրիկը։ Գնում եմ անտառ, պատասխանեց հնդուհավ մնդուհավը։ Վայ, հնդուհավ մնդուհավ, չգնաս անտառ, որովհետև ճուտիկ մուտիկը հենց նոր անտառում է եղել եւ երկինքը փուլ է եկել նրա խեղճ ու կրակ ու անմազ գլխին, եւ հիմա մենք գնում ենք թագավորի մոտ պատմելու այդ մասին։ Ես էլ գամ ձեզ հետ, հարցրեց հնդուհավ մնդուհավը։ Իհարկե արի, ասացին ճուտիկ մուտիկը, հավիկ մավիկը, աքլոր մաքլորը, բադիկ մայրիկը, բադիկ հայրիկը, Սագիկ մայրիկն ու Սագիկ հայրիկը։ Հնդուհավ մնդուհավն էլ միացավ ճուտիկ մուտիկին, հավիկ մավիկին, աքլոր մաքլորին, բադիկ մայրիկին, բադիկ հայրիկին, Սագիկ մայրիկին, Սագիկ հայրիկին ու նրանք 8-ով գնացին թագավորի մոտ պատմելու, որ երկինքը փուլ է գալիս։ Նոր էին շարժվել, երբ հանդիպեցին աղվես մաղվեսին։ Այսօր եք գնում, հարցրեց աղվես մաղվեսը։ Եվ նրանք պատասխանեցին. Ճուտիկ մուտիկը հենց նոր անտառում է եղել եւ երկինքը փուլ է եկել նրա խեղճ ու կրակ ու անմազ գլխին։ Մենք էլ հիմա գնում ենք թագավորի մոտ պատմելու այդ մասին։ Այդ ժամանակ աղվես մաղվեսն ասաց. Եկեք ինձ հետ եւ ես ձեզ ցույց կտամ ճանապարհը։ Բոլորը հետևեցին նրան, մինչև եկան հասան մի մութ ու նեղ անցքի։ Հենց սա է ճանապարհը, ասաց աղվես մաղվեսը։ Ու նրանք մեկը մյուսի ետևից մտան այդ անցքից ներս, բայց դա ոչ թե ճանապարհ էր, այլ աղվեսի բույնը եւ շատ չանցած աղվեսն ու նրա ձագերը խժռեցին խեղճ ճուտիկ մուտիկին, հավիկ մավիկին, աքլոր մաքլորին, բադիկ մայրիկին, բադիկ հայրիկին, Սագիկ մայրիկին, Սագիկ հայրիկին եւ հնդուհավ մնդուհավին։ Այսպիսով նրանք երբեք չտեսան թագավորին, որ պատմեն, որ երկինքը փուլ է գալիս։